Վերցորի միջանցքը փակ լինելը, որը որ վերջնականապես փակվեց, այդ դրոշի պատմությունը չգիտեմ, ինչ դեպի սատրեցին, տեղադրեցին, հանեցին ու վերջնականապես փակեցին ու օրվա իշխանությունները ամեն ինչ ուզում են գցեն մյուսների վրա, առանց հաշվի առնելով, որ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը երակողմա, ստորագրել է նաև Հայաստանի Հանրապետության վարչապետը և որևէ քայլ չի անում, այսինքն որևէ բողոք իր կողմից չգնաց, որևէ ձևով չանդրադարձավ և նաև միջազգային կառույցներին չբարձրացրեց հարց, որ բացեն Վերցորի միջանցքը, այլ մեղադրելով, չգիտեմ, Ռուսաստանին, Ամերիկային, մյուսին, բայց ոչ իրեն։ Եվ վերջի դեպքերն էլ, երբ որ Արցախցի քաղաքացու Վագիկ Խաչատրյանին ուղղակի առևանգեցին, դա մեզ բոլորիս պետք է ազդակ լինի, որ օրվա իշխանությունները ում ուզենան, իր տվյալները կտան Ադրբեջանին, Երևանի փողոցերում է քայլելուց կառևանգեն, կտանեն Նախիջևանի սահմանին, կհանցնեն թուրքերին, կասեն թուրքերը մտան առևանգեցին։ Այսինքն սա մտահոգի չա, որ պետք է նաև հանրությունը սրան անդրադառնա և ձայն բարձրացնի, որովհետև առևանգում են Հայաստանի տարածքից, առևանգում են Վերցորի միջանցքից, այն դեպքում, որ նոյեմբերի 9-ի պայմանագրով Վերցորի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ պետք է ամբողջովին մերը լիներ և աղավն ու Վերցորն ու Սուսը պետք է հայկական լինեին մինչև պայմանագրի ավարտը։ Մեր սփյուռքահայերին չեն թողնում մուտք գործել Հայաստան, բայց թուրքերը չգիտես ինչի վխտում են Երևանի փողոցներում։ Վերջի դեպքերը Վարդիվալի հետ կապված, երբ որ հրապարակից ուղիղ եթեր է մտնում թուրք աղջիկ և ներկայացնում այդ ամեն ինչը, բայց չգիտես ինչի, երկու օր առաջ էլ մեր սփյուռքահայ երիտասարդ աղջիկը թույլ չտվեցին մուտք գործել Հայաստան, չգիտեմ ինչ ինչ պատճառներ բերելով, թուրքերը իրենց բարեկամներն են դառել, բայց մեր հայերը իրենց թշնամիները։